Սակայն երկ ռազմակ նաև ռազմական զինվորական եւ իհարկե քաղաքական դա այն է ինչը մեր նախնիները Զաքարյանները, Օրբելյանները ժամանակին միջնադարում ընտրեցին մենք պաստորեն այլ երկ չունենք մենք վրացիների հետ պարտավոր ենք հիմա կազմել սկզբից իհարկե մշակութային դաշտ Եվ այստեղ ոչ միայն քաղաքական, ոչ միայն քրիստոնեությունն է, որտեղ դուք գիտեք, որ մեր եւ նրանց քրիստոնեությունը նույնպես ականապատված է, դա բյուզանդական եւ ռուսների դրված ականներն են։ Այդպես որ ոչ անգամ, ոչ այնքան քրիստոնեությունը, որտեղ մենք Շուշանիկից սկսած վեճեր ունենանք ապա, ոչ, հենց քաղաքակրթական է միասնությունը։ Քարտլիս Սխովրեբայը մի զուր չէ, որ Մրովելինի երրորդ դարում գրել էր Հայոսի ու Քարտլոսի մասին։ Մենք էլ որպես կենաց օգտագործում ենք, բայց իրենք միշտ գիտեն, միջալուծի ինչպես եւ ույները։ Իրենք այդ բարդույթ ունեն։ Կոմպլեքսն դիպլոմացիան ըստ ինչպես inferiority complex մեր հանդեպ։ Այդպես որ այդտեղ վերջին տասնամյակներում հակառակն էր աշխատում։ Իրենք արդեն չգիտեն Սոլոլակի հայությունը, Վաքեի հայությունը։ Իրենք հայությունը վերաբերվում են որպես ավլաբարի, այսինքն տաքսի շոֆեր, լավագույն դեպքում կինտո։ Իրենք կինտոյացրեցին հայերին եւ նոր սերունդները արդեն ոչ միայն իրական Հայաստանը չգիտեն, շատ ճիշտ է։ Խնդիրը Միմինոն էլ դրա փաստն է։ Այո, այսինքն ասպետը Դոն Քիշոտը եւ Սանչո Պանսան, հայերը, որոնք իրականում ասպետական դրսում են։ Ես անգամ Կիլիկիայի դրոշ իրենք վերցրեցին։ Հիմա մենք համաձայնվեցինք Բագրատունների հետ, իհարկե ասում եմ, կապում եմ միանգամից։ Ուրեմն այս նախաձեռնությունը դա այն կարապետներից է, այն առաջի ծիծեռնակներից է, որը ռազմավարական ուղղությամբ է գնում։ Իհարկե ավելի հեշտ է գտնել մշակութային ոլորտում։ Դուք պետք է դա, մենք պետք է դա գտնենք։ Ընդ որում մենք այստեղ շատ մեծ աղոթքի պետք է լինենք։ Եվ բոլոր քաղաքական սխալները, որ արվել են, ու այն, որ մենք ասում ենք, մեր քշնամի ռուսն է իրենցը, թուրք ոչ, ժողովուրդ ջան, լավ էլի։ Գոնե այս 44 օրից հետո մի կրկնեք այդ սխալը։ Մենք նույն քշնամին ունենք։ Եվ դա ռուսա-թուրքական դաշինքն է։ Հիմա չդասնեք դա։ Բայց իրենց համար օգտակար է, փոքր դրա վերա։ Ուրեմն մենք մեր շահերը եկեք գտնենք համընկնելու բաներ։ Մենք լիքը համընկնող շահեր ունենք հիմա։ Իրեք ուղղակի ուզում են մեզնից մի բան, որ մենք ասենք, այո, մենք էլ ենք եվրոպական երկիր, մենք հդ եւ ինձ ընդ որում իրենք չեն ընդ եվրոպական, մենք ենք ընդ եվրոպական, որպես լեզվաբան ենք ասում, որպես լեզվաբան ենք ասում։ Այդպես որ ժողովուրդ ջան, իհարկե, այնիչ հիմա արվում է, քիչ է, բայց միած ճիշտ բանը դա է։ Ռազմավարական ուղությունը դա է, դեպի Վրաստան, Վրաստանը եւ որպես շարունակություն, այո, գնալ։ Ես կարող եմ